Շատ լավ, դուք արեցիք դա, դուք մասնակցեցիք դասընթացին, մենք հասել ենք 10-րդ դասին և ես հպարտեմ ձեզնից յուրաքանչյուրով, ես ասում եմ ձեզ, հուսով եմ, որ աշխարհում ինչ-որտեղ կհանդիպենք, երբ ճանապարհորդեմ և ես կգրկեմ ձեզ ու կասեմ շնորհակալություն սա լրջորեն ընդունելու համար, այն փաստը, որ դուք մասնակցեցիք 10 դասերին, ցույց է տալիս, որ ունեք ջերմեռանդ ցանկություն քայլելու ազատության մեջ և օգնելու ուրիշներին, որ ազատվեն, ուզում եմ ասել, որ երբ ազատվեք, խնդրում եմ օգնեք մյուսներին, արեք այն, ինչ ես եմ անում, եղեք բաց, եղեք ազնիվ, գիտեք դժվար է կապ հաստատել ուղերձի հետ, եթե չեք կարող կապ հաստատել պատգամաբերի հետ, Լիզան և ես ձգտել ենք, որ մեր ծառայության մեջ լինենք թափանցիկ և ազնիվ, մենք չենք խոսում այն բաների մասին, որոնք դեռ պետք է հաղթահարենք, բայց ազնիվ ենք այն բաներում, որոնց մեջ մխրճվել ենք, և Աստված ցույց է տվել, թե ինչպես հաղթահարենք, գիտեք, երբեմն կարող ենք չափազանց անկեղծ լինել, մենք պետք է անկեղծ լինենք այն բնագավառներում, որտեղ Աստված մեզ ազատագրել է, հիշում եմ, երբ Լիզան և ես երիտասարդ էինք, ծառայության մեջ էինք, նայում էինք մեր ուսուցիչներին և ասում, մենք երբեք չենք կարող քարոզել ավետարանը, մենք չափից շատ ենք ձախողվել, բայց բանն այն է, որ Աստված անցկացնելու է մեզ այդ ձախողումներով, որպեսզի կարողանանք օգնել մյուսներին կյանքի իրավիճակներում։ Ահա թե ինչու եմ սիրում այս դասընթացը, ինձ դուր է գալիս, որ ընտրել եք այս դասընթացը, որովհետև սա կյանքի շատ ստույգ իրավիճակ է, հատկապես երբ լսում եք այն վիճակագրական տվյալները, որ կարդացի առաջին դասին։ Այս դասին կրկին կխոսենք փոխարինման մասին, կա փոխարինման և զորացման ժամանակ։ Ինչի մասին եմ խոսում։ Այս դասի գլխավոր միտքը սա է. ազատագրվելը ինչ որ բանին պարզապես ոչ ասելը չէ, այն մեկ այլ բանին այո ասելն է։ Ինձ դուր է գալիս Էրվին Մակմանուսի այս մեջբերումը։ Մեղքն այն է, ինչ տեղի է ունենում, երբ չափազանց շատ ժամանակ և չափազանց քիչ նպատակ ունենք մեր կյանքում, ինչպիսի չտեսնված պնդում։ Գիտեք, Դավիթը փորձվեց այսպես։ Երբևէ մտածել եք Դավթի մասին։ Նկատի ունեմ ահա այս հզոր թագավորը, այս հզոր մարգարեն։ Նա ոչ միայն թագավոր էր, այլև մարգարե էր։ Նա գրել էր այս սաղմոսները, որոնք մարգարեական են, ճիշտ է, սակայն մենք տեսնում ենք նրան այս հսկայական անկման մեջ։ Այս անգամ նա երեսնիվայր ընկավ, երբ անախորժության մեջ հայտնվեց Բերսաբեի հետ։ Շատ անգամներ մարդիկ ասում են, ինչպես կարող էր նման բան պատահել։ Ես կկարդամ այն, ինչ հավատում եմ, որ դրա պատճառներից մեկն է։ Թագավորաց երկրորդ գրքի 11:1-ում կարդում ենք. Այդ տարվա գարնանը, երբ թագավորները սովորաբար պատերազմի են դուրս գալիս, հիմա հիշեք, որ Դավիթը թագավոր է։ Այդ տարվա գարնանը, երբ թագավորները սովորաբար պատերազմի են դուրս գալիս, Դավիթն ուղարկեց Հովաբին։ Օհո, թագավորները գնում են կռվի, թագավորներն իրենց հրամանատարներին չեն ուղարկում կռվի։ Այսպիսով Դավիթն ուղարկեց Հովաբին և իսրայելցիների բանակին, որ կռվեն ամոնացիների դեմ։ Նրանք կոտորեցին ամոնացիների բանակը և Ռաբբան պաշարեցին։ Սակայն ինձ դուր է գալիս, թե ինչպես է Աստվածաշունչն ասում սա, սակայն Դավիթը մնացել էր Երուսաղեմում։ Գիտեք, թե ինչ կատարվեց։ Նա այնտեղ է անգործ ոչինչ չկա անելու, շրջում է իր պատշգամբում և ահա Բերսաբեն։ Եվ մենք գիտենք, թե ինչ կատարվեց։ Այսպիսով Դավիթը զբաղված չէր իր կոչումով։ Հիսուսը պնդում է անում։ Ինձ համար սա ամենահզոր պնդումներից մեկն է, որ Հիսուսն անում է լավ ավարտելու կապակցությամբ։ Լսեք, թե ինչ է նա ասում Հովհաննեսի 4:34-ում։ Հիսուսը նրան ասաց. Իմ կերակուրը, հենց այստեղ կանգ առեք։ Ինչու ենք մենք ուտում։ Ես գիտեմ, որ ամերիկացիների մեծ մասն ուտում է համի համար, բայց ուտելու առաջին նպատակը սնունդ ստանալն է։ Ուժ ստանալը, ճիշտ է, եթե չուտեք 4 շաբաթ, ինչ կլինի։ Դուք կթուլանաք։ Եթե 4 շաբաթ օրական 3 անգամ սնվեք, ուժեղ կլինեք։ Իմ կերակուրը նա է, որ ինձ ուղարկողի կամքն անեմ և նրա գործը ավարտեմ։ Մտածեք այդ մասին։ Հիսուսն իրականում այստեղ ասում է. Ես ուժ եմ ստանում Աստծո կամքը կատարելուց։ Ինչու են մարդիկ ենթարկվում գայթակղությանը, զորության պակասի պատճառով։ Այսպիսով, անգործ մարդը նա է, ում թշնամին ամենից հեշտ է թիրախավորում։ Սա է պատճառը, որ մենք պետք է զբաղվենք մեր Տիրոջ գործով։ Մենք պետք է կենտրոնանանք նրա վրա, ինչ նա կանչել է մեզ անելու։ Շատերը նայում են Լիզային և ինձ ու ասում. ինչպես եք անում դա, իսկապես, ինչպես եք անում դա։ Ջոն, դու ճամփորդում ես աշխարհով մեկ, նկատի ունեմ, այս տարի 2 ամսում ես հասցրել եմ շրջել աշխարհով մեկ։ Ես եղել եմ Պերուում, Ավստրալիայում, Նոր Զելանդիայում, Սինգապուրում, ամենուր։ Դեկտեմբերին նախքան տարին սկսվելը մենք եղանք 2 վայրում, Ասիայում և Եվրոպայում։ Մարդիկ Լիզային և ինձ ասում են, ինչպես եք դա անում։ Եվ չեք կարծում, որ պետք է դանդաղեցնեք այդ ամենը։ Ես միշտ վերադառնում եմ սրան։
Իմ միսը, իմ կերակուրը այն է, որ կատարեմ նրա կամքը եւ ավարտեմ նրա գործը, ով ուղարկել է ինձ։ Իրականում ես եռանդով եմ լցվում, երբ կատարում եմ Աստծո կամքը։ Ես եռանդով եմ լցվում ուժեղ մնալու գայթակղություններից հեռու լինելու համար, երբ կատարում եմ Աստծո կամքը։ Այնպես որ այնինչ ասում եմ յուրաքանչյուրից սա է. այո, մենք ունենք Աստծո շնորհքը, որը զորացնում է մեզ։ Մենք սովորել ենք, թե ինչպես նորոգենք մեր միտքը, մեր նյարդաբանական ուղիները կարդալով Աստծո խոսքը, մտերմություն անելով Աստծո հետ, բայց ձեզ անհրաժեշտ է եւս մեկ տար, եւ դա առաքելության պապրելն է։ Մենք կանչված ենք որպես Աստծո թագավորության դեսպաններ։ Լսեք, դուք այս երկրագնդի վրա չեք, որ զվարճանեք եւ մի օր երկինք գնաք, կամ պարզապես գոյատևեք եւ մի օր երկինք գնաք, կամ պարզապես աշխատեք 8-ից 5-ը եւ մի օր գնաք երկինք։ Դուք այս երկրի վրա եք որպես օտարական, որպես պանդուխ, որպես մեկ այլ երկրի դեսպան, որն ինչ որ բան պետք է անի իր երկրի թագավորի համար։ Եվ դուք պետք է պարզեք, թե ինչ է դա։ Եթե դժվարանում եք այդ հարցում, ես բարի լուր ունեմ։ Ես մի ամբողջ դասընթաց եմ պատրաստել, եւ դասընթացի անունն է կանչված։ Ես խիստ խորհուրդ եմ տալիս, որ անցնեք այդ դասընթացը։ Որովհետև ես բացահայտել եմ, որ մարդիկ, որոնք անախորժության մեջ են հայտնվում, նրանք են, ովքեր զբաղված չեն իրենց կոչումով։ Դուք ասում եք, Ջոն, ես ճանաչում եմ հովիվների, որոնք ներգրավված են պոռնոգրաֆիայի մեջ, ճանաչում եմ հովիվների, որոնք շնություն են գործում։ Ուզում եք իմանալ, թե ինչու է այդպես, որովհետև զբաղված չեն իրենց կոչումով։ Այո, նրանք իրենց կոչման մեջ են եւ իրենց եկեղեցուց աշխատավարձ են ստանում, բայց նրանք ներգրավված չեն։ Այլ խոսքով, Լիզան եւ ես մշտապես փնտրում ենք Աստծուն։ Աստված կա որևէ գիրք, որ ցանկանում ես գրենք, կամ մեկ այլ քաղաք, որ ցանկանում ես գնանք։ Մենք ներգրավված ենք մնում։ Ես չեմ նստում այստեղ, գիտեք, մի քանի շաբաթից ես կդառնամ 60 տարեկան։ Ես չեմ նստում եւ ասում, շատ լավ, ինչպես կարող եմ դանդաղել։ Ժամանակն է, որ թոշակի անցնեմ։ Ես այդպես չեմ վարվում, ես բորբոքում եմ կրակը։ Ես անում եմ այն, ինչ Աստված կանչել է ինձ անելու, որովհետեւ ես պետք է ավարտեմ այն, ինչ Նա կանչել է ինձ անելու։ Ահա թե ինչպես պետք է լինենք։ Ահա թե ինչպես բոլորս պետք է լինենք։ Եթե բոլորս այդպես մտածենք, չենք կարճի հիմար բաներից, որոնք չեն թողնում, որ ապրենք առաքելությամբ։ Այսպիսով, հիշեք, տեղաշարժել, փոխարինել, գտեք ձեր առաքելությունը։ Եթե դուք ուսուցիչ եք, գտեք ավելի լավ, ավելի առանձնահատուկ միջոցներ ձեր աշակերտներին իմաստություն եւ գիտություն փոխանցելու համար։ Եղեք վկա այդ աշակերտների համար։ Եթե մարզիչ եք, համոզվեք, որ վկայում եք, թե ինչ է նշանակում լինել Աստծո մարդ ձեր մարզիկների առջև։ Թող նրանք հիշեն, թե ինչպես եք առաջնորդում։ Նույնիսկ եթե ձեր դպրոցներում ասում են, դուք չեք կարող պատմել Հիսուսի մասին խաղադաշտում։ Գիտեք ինչ, դուք ունեք տարբեր միջոցներ նրանց Հիսուսի մասին պատմելու համար, ձեր արարքներով, ձեր վարքով, իրերը ներկայացնելու ձեր ձևով։ Աղոթեք եւ հավատացեք Աստծուն հնարավորությունների համար։ Գուցե այդ մարդիկ դաշտում չեն, դուք տեսնում եք նրանց ռեստորանում, անկեղծանում եք նրանց հետ, բայց եղեք առաքելության մարդ։ Գիտակցեք, որ Աստված է դրել ձեզ կրթության, առողջապահության ոլորտում, կառավարության մեջ, Հոլիվուդում, թեթև ատլետիկայում, պրոֆեսիոնալ թեթև ատլետիկայում։ Դուք կանչված եք Աստծուց։ Կանչված չեն միայն քարոզիչները, փառաբանության ավակները, միսիոներները։ Աստծո յուրաքանչյուր տղամարդ եւ կին ունի առաքելություն։ Նա գրել է քո պատմությունը նախքան կսկսեր քո կյանքի որևէ օրը։ Օ, այո, կարդացեք դա Սաղմոս 139-ում, քո կյանքի յուրաքանչյուր օրը գրվել է Աստծուց նախքան որևէ օր սկսվելը։ Քո քայլերը Տիրոջ հրամաններն են, կա աշխատանք, որ Նա կանչել է քեզ անելու, եւ դու պետք է ավարտես այն։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարան է Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո գրքեր, էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է ավելի քան 130 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Թույլ տվեք ասել, երբ դուք զբաղված եք ձեր կոչումով, ներգրավված եք այն բանում, ինչ Աստված կանչել է ձեզ անելու, ինձ համար միևնույնն է, դա աղքատներին կերակրելն է, ձեռք մեկնելն է այն մարդուն, որին անարգանքով են վերաբերվում մթերային խանութում։ Երբ մնում եք ձեր առաքելության մեջ, ժամանակ չունեք տարվելու պոռնոգրաֆիայով։ Դա կարծես ձեր տեսադաշտից դուրս է, դուք կարծես ասում եք, հենց հիմա ես շատ զբաղված եմ, ես զբաղված եմ իմ հոր գործով։ Ես չեմ կարող շեշտել, թե որքան կարևոր է, որ յուրաքանչյուրդ գտնեք ձեր առաքելությունը եւ ներգրավվեք դրանում։ Եթե դուք սոցիալական ցանցերում եք, գործածեք դա, Կարոզեք ավետարանը սոցցանցերում։ Պարզապես պատմեք մարդկանց, թե ինչ է Հիսուսն արել ձեր կյանքում։ Հարկ չկա, որ նմանվեք ինձ մեջ բերելով Սուրբ գրքի գլուխներն ու խոսքերը։ Ես կանչված եմ դա անելու։ Ինձ սխալ մի հասկացեք, դուք նույնպես կանչված եք քարոզելու գլուխներից եւ խոսքերից։ Բայց ասածս այն է, որ պարզապես պատմեք ձեր վկայությունը, պարզապես ասեք մարդկանց, եթե դու տանջվում ես, իմացիր, որ ես աղոթում եմ քեզ համար։ Մտածեք ուրիշների մասին, կենտրոնացեք ուրիշների վրա, որովհետեւ ես մեկ բան եմ պարզել։ Երկրագնդի վրա ապրող ամենաթշվառ մարդիկ նրանք են, որոնք չեն ծառայում։ Գիտեք ինչու, ես խոսում եմ երկրագնդի ամենաթշվառ քրիստոնյաների մասին։
Որովհետև քրիստոնյայի դնթն ծառայելն է։ Հիշեք, Հիսուսն ասաց. «Ես ձեր մեջ եմ, որպես մեկը, ով ծառայում է»։ Հիշեք, նա լվաց իր աշակերտների ոտքերը եւ ասաց. «Ես թողեցի սա որպես օրինակ եւ լուսաբանում»։ Մարդկանց ոտքերը աղախիններն էին լվանում։ Ամենացածր կարգի աղախիններն էին լվանում մարդկանց ոտքերը, երբ նրանք գալիս էին փողոցից։ Հիսուսը փորձում էր իր աշակերտներին ասել. «Հեյ, դուք ինձ Տեր եւ վարդապետ եք կոչում, եւ այդպես էլ կա, ես ձեր Տերն ու վարդապետն եմ, բայց ես այստեղ եմ որպես ծառա, ես ձեր մեջ մեկն եմ, ով ծառայում է»։ Երկրագնդի վրա ամենաթշվառ քրիստոնյաները նրանք են, ովքեր չեն ծառայում։ Նրանք կենտրոնացած են իրենց վրա, նրանք կենտրոնացած են փաստերի վրա։ Ինչու ես դեռ ամուսնացած չեմ, ինչու ես չունեմ ընկեր, ինչու ես չունեմ ընկերուհի, ինչու ես սենց հիմա չեմ քարոզում, ես զգում եմ, որ կանչված եմ քարոզելու, ինչու եմ պարզապես աշխատում այս ծառայության մեջ, ինչու եմ ես պարզապես հաճախում եկեղեցի։ Գիտեք ինչու, դուք չափազանց եսակենտրոն եք։ Դուք պետք է սիրեք մարդկանց, օրհնեք մարդկանց, ներդրում անեք նրանց մեջ։ Երբ այդպես եք վարվում, բառացիորեն, ինչպես բռունցքը բաժակի մեջ, հեռացնում եք այդ ցանկությունը։ Դուրս մղում մարմնի այն գործերը, որոնք անցյալում սայթաքեցնում էին ձեզ։ Այսպիսով, հարցրեք ինքներդ ձեզ. ում է Աստված կանչել, որ ծառայեք, եւ ծառայում եք նրանց։ Ինչ մարտերում է Աստված կանչել, որ պայքարեք։ Արդյոք պայքարում եք այդ մարտերում։ Դրանք կարող են լինել աղոթքի մարտեր, մի մոռացեք դա, կարող են լինել ծառայության մարտեր, կարող են լինել զանազան մարտեր։ Որոնք են այն առողջ բաները եւ սովորությունները, որ կարող եք բերել ձեր կյանքի մեջ, որպեսզի փոխարինեք այն ժամանակի հետ, որ նախկինում հատկացնում եք պոռնոգրաֆիայի դեմ պայքարին։ Ասում եմ ձեզ, ես ժամեր էի անցկացնում Աստծո խոսքի մեջ, երբ ազատագրվեցի, ժամեր էի անցկացնում։ Ես չէի քարոզում ամբիոններից, ես նշումներ էի անում, կարծես արդեն գրքեր էի գրում եւ ծառայության մեջ էի, բայց այդպես չէր։ Ես պարզապես իմ հովի համար հանձնարարություններ կատարող տղա էի, բայց ես ջանասիրաբար աշխատում էի, էջերով նշումներ էի անում, գրքեր էի կարդում, տողեր էի ընդգծում, գրի էի առնում դրանք։ Այսօր այդպես չեք անում։ Այդ ամենն անում եք ձեր iPad-ով, բայց նոթատետրերում գրելով ես պատրաստվում էի։ Որովհետև գիտեի, որ Աստված կանչել էր ինձ։ Նա կանչել է քեզ, ես լսում եմ այդ միտքը։ Այո, նա կանչել է քեզ քարոզելու։ Նա նաև կանչել է քեզ լինելու աշխատաշուկայում, նա կանչել է քեզ լինելու կրթության ոլորտում, նա կանչել է քեզ լինելու կառավարությունում, նա կանչել է յուրաքանչյուրիս։ Ինձ համար միևնույն է, թե որտեղ ես դու կյանքում, դու կանչված ես այնպես ինչպես ես, եւ ես կանչված եմ այնպես ինչպես դու։ Սա ամբողջ մարմինն է։ Ժամանակ անցկացրու Աստծո խոսքի մեջ։ Սա նման է ամեն օր սնվելուն։ Ես չգիտեմ, թե ինչպես են մարդիկ կարողանում 2 ժամ անցկացնել սոցցանցերում եւ նույնիսկ 5 րոպե չանցկացնել Աստծո խոսքի ընթերցանության մեջ։ Ես չեմ հասկանում դա։ Պարզապես փորձեք 4 ամիս ոչինչ մի կերեք։ Պարզապես ոչինչ մի կերեք։ Կամ ներողություն, շաբաթը մեկ անգամ դուք եկեղեցի եք հաճախում։ Շատ լավ, կիրակի օրերին ինչ որ բան կերեք։ Ամեն կիրակի թեթևակի սնվեք, լավ։ 4 ամիս ամեն կիրակի այդպես սնվեք եւ ասեք, թե ինչպես եք զգում, ասեք ինձ, արդյոք ուժ ունեք։ Չունեք։ Հոբն ասաց, քո խոսքերը ինձ անհրաժեշտ կերակուրից ավելի են պահել։ Ես ունեմ մի հովիվ ընկեր, ես սիրում եմ նրան, նրա անունը Ռիկ է, Ռիկ Ռեներ։ Նա Մոսկվայում մեծ եկեղեցու հովիվ է։ Մի օր նա նայեց ինձ եւ ասաց. «Ջոն, ես ունեմ մի կանոն ինքս ինձ համար։ Ես ոչ մի կերակուր չեմ ուտում, ես ոչ մի ֆիզիկական կերակուր չեմ ուտում, քանի դեռ ինչ որ բան չեմ կարդացել Աստծո խոսքից։ Ինձ դուր է գալիս դա հրաշալի է, այնպես որ ժամանակ անցկացրեք Աստծո խոսքի մեջ։ Կերտեք հետևողական աղոթքի կյանք։ Արեք դա, շատ կարևոր է, որովհետև դա կառուցում է մտերմություն ձեր եւ Աստծո միջեւ։ Ունեցեք առողջ փոխհարաբերություններ մյուս հավատացյալների հետ, գտեք հավատացյալների, որոնք հետևում են սրբության։ Մի գտեք այնպիսի հավատացյալների, որոնք փորձում են բարձել, թե որքան կարող են մոտենալ աշխարհի եւ մեղքի սահմանագծին առանց վայր ընկնելու։ Մի խաբվեք, վատ ընկերակցությունն ապականում է բարի վարքը, ուստի հեռու մնացեք նման մարդկանցից։ Նկատի ունեմ, սիրեք նրանց, ձեռք մեկնեք նրանց, եթե օգնության կարիք ունեն, բայց ընկերացեք այնպիսի մարդկանց հետ, որոնք հետամուտ են սրբության։ Հետամուտ եղեք առողջ հարաբերությունների այլ հավատացյալների հետ։ Համենքը կարևոր է Աստծո հետ մեր ընթացքի համար։ Մեր բազմաթիվ հիմնավոր կարիքներ բավարարվում են սիրո եւ կապերի միջոցով։ Մենք ամենից խոցելի ենք, երբ մեկուսացած ենք։ Դա այնքան ճիշտ է։ Դա այն է, ինչ գայլերին անհրաժեշտ է։ Նրանք գտնում են մեկուսացած ոչխարի եւ բռնում։ Այդպես են վարվում բորենիները, այդպես են վարվում առյուծները։ Գիտեք ինչ որտեղ կամ ինչ որ մեկին ծառայելու համար, պարզապես նայեք։ Ձեր շուրջը բազմաթիվ կարիքներ կան, պարզապես ծառայեք։ Լավ, այնքան կարևոր է, որ սովորենք մեր աչքերը հեռացնել մեզնից եւ ուղղել ուրիշներին։ Դուք կզարմանաք, թե ինչ կարձակվի ձեր մեջ, երբ կատարեք ծառայության նման պարզ գործողություններ։ Սկսեք անել դա։ Դուք չեք փնտրի ձեր ցավը թեթևացնելու կամ ձեր ներսի դատարկությունը լցնելու միջոց սխալ վայրում։ Ինչ էլ Աստված ասի անել, պարզապես արեք։ Արեք դա։
Տվեք այնտեղ, որտեղ նա ասում է, որ տաք։ Ծառայեք այնտեղ, որտեղ նա ասում է, որ ծառայեք։ Աղոթեք, երբ նա ասում է, որ աղոթեք։ Պարզապես եղեք առաքելության մարդ։ Եվ կզարմանաք, թե որքան հեշտ է փոխարինել պոռնոգրաֆիայի այս ցանկությունը։ Լավ, լսեք, մենք արդեն ավարտում ենք։ Ես այնքան հպարտ եմ ձեզնով, մենք արեցինք դա։ Հիմա ժամանակն է, որ աղոթեմ յուրաքանչյուրիդ համար։ Ես հավատում եմ, որ այսպիսի դասընթացն ավարտելիս հատուկ ինչ-որ բան կկատարվի։ Հավատում եմ, որ ձեզ վրա օրհնություն կիջնի։ Եվ հենց հիմա ուզում եմ աղոթել դրա համար։ Երկնային Հայր, Հիսուսի անունով շնորհակալ եմ քեզնից ամեն եղբոր, ամեն քրոջ համար, որ դիտեց այս դասընթացի յուրաքանչյուր դասը, որ հետևեց ամբողջ դասընթացին եւ եկել է քեզ մոտ ու ասում է. Աստված, ես անկեղծորեն ուզում եմ ազատ լինել պոռնոգրաֆիայից եւ ուզում եմ տեսնել մարդկանց այնպես, ինչպես դու ես տեսնում։ Սուրբ Հոգի, խնդրում եմ, որ անես սա նրանց համար։ Ես խոսում եմ դիվային ուժերի դեմ, որոնք տանջել են նրանց, որոնք նույնիսկ փոխանցվել են սերնդեսերունդ եւ քանդում եմ դրանց զորությունը իմ եղբոր եւ քրոջ վրայից։ Հայր, ես արձակում եմ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, թող այն բազմապատկվի նրանց կյանքում, որպեսզի քայլեն ազատ։ Աղոթում եմ նաև, որ հենց հիմա, ով լսում է, ով աղոթում է ինձ հետ, հայտնես այն կոչումը, այն զարմանահրաշ կոչումը, որ կա նրա կյանքում։ Խնդրում եմ, որ քո ներկայությունը ողողի նրանց հիմա, եւ Տեր, ես խոսում եմ ազատություն նրանց կյանքում Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Այնքան շատ եմ սիրում ձեզ եւ կրկին այնքան հպարտ եմ ձեզնով։ Քայլեք ձեր ազատության մեջ եւ պատմեք դա բոլորին։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարան է Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո գրքեր, էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է ավելի քան 130 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։